Okay, շատ լավ։ Ես խոսելու եմ հիմնականում այսօր critical thinking-ի մասին, որը որ հայերենով ցավոք սրտի թարգմանվում է քննադատական մտածողություն, բայց քննադատության հետ ոչ մի կապ չունի, հատկապես HR-ի շրջանակներում, դրա համար կթողնենք critical thinking։ Փորձելու եմ պատասխանել հետևյալ հարցերին։ Կներեք, մի պահ փորձեմ սա տեղափոխել, որովհետև ես մեր էկրանը մի փոքր հանգարում եմ։ Okay, շատ լավ։ Փորձելու եմ պատասխանել հետևյալ հարցերին. Ինչ հայերենից ներկայացնում critical thinking-ը որպես կոմպետենտություն, ինչու ենք առանցքային համարում critical thinking-ը HR մասնագետների համար, մի փոքրիկ օրինակի վերլուծություն ենք անելու, որի հետ կապված ես թողել եմ հղում, որը որ կարող եք նայել, իսկապես շատ հետաքրքիր է ոնց են աշխատացնում այս հմտությունը առաջատար կազմակերպություններում։ Ու նաև պատասխանելու ենք հարցին, ինչպես զարգացնել critical thinking-ը։ Իհարկե, այստեղ բազմաբովանդակ ու երկար կարող ենք խոսել, թե ինչպես զարգացնել, բայց կոնե մի փոքր հինթ հետ կփորձեմ տալ, թե ոնց կարող ենք աշխատացնել սա, քանի որ հիմնականում հատկապես մեր դպրոցը ավելի շատ միտված է եղել չաշխատացնելու այս հմտությունը, ու հիմնականում ես մեր փոխադրություն հետ դպրոցի շրջանակներում մենք բոլորս որպես հատկապես թիմի ղեկավար բավականին մեծ struggle ենք ունենում critical thinking աշխատացնելու, կփորձենք սրան անդրադառնալ նաև։ Ես որոշել եմ սկսել այս մասը մի փոքրիկ quote-ով, որը որ կարևոր եմ համարում բոլոր կազմակերպությունների համար ներկայումս, եւ որի հեղինակը Ray Dalio-ն է, որը որ ասում է, որ կազմակերպությունների շարժիչ ուժ են հանդիսանում երկու գլխավոր բաղադրիչ, իհարկե բառացի թարգմանություն չի ստացվում, մշակույթը ու մարդիկ։ Սա շատ կարևոր quote-ը համարում ինչի, որովհետեւ HR-ում հատկապես մշակույթը ու մարդիկ շատ առանցքային դեր են կատարում, երբ որ մենք փորձում ենք առանձնացնել կազմակերպության հաջողությունը այս երկու բաղադրիչներից, այստեղ հենց սկսում են խնդիրները, ու դրա մասին կան բազմաթիվ case study-ներ։ Ray Dalio-ն ինքը ինչու եմ համարում, որ շատ կարևոր է այստեղ, որովհետև ամենահաջողված hedge fund-ի ղեկավարն է, որը ունի շատ հետաքրքիր critical thinking կիրառություն իր կազմակերպությանը եւ ընդհանրապես մենեջմենթի ստիլին, որին դեռ անդրադառնալու ենք այսօր։ Եվ մշակույթի մասին խոսելով, հիմնականում ինչքան էլ փորձենք առանձնացնել critical thinking-ը որպես ընդհանուր skill, ամեն դեպքում տեսնում ենք, որ ինքը HR-ում առանցքային դեր ունի, հենց մարդկանց ու հենց մշակույթի կառուցման համար։ Գներեք, ես դեռ ինչ-որ տարապում եմ ես փոքրիկ բանի հետ։ Okay. Շատ լավ։ Ինչ է իրանից ներկայացնում critical thinking-ը որպես կոմպետենտություն։ Ընդունված է համարել այս դոգմատիկ մասին ենք խոսում, որ ինքը որպես կոնցեպտ երկու գաղափարներ է՝ տվյալների, փորձի ու համոզմունքների համակարգ, որը օժանդակում է անկախ անաչառ դատողությունների կատարմանը, եւ սովորություն, որը հիմնված է ինտելեկտուալ ճկունության վրա, որն իր հերթին օժանդակում է վերանշված հմտությունների գործածմանը։ Այսինքն, եթե փորձում ենք նայել HR-ի տեսանկյունից, այստեղ պետք է ունենանք տվյալներ և մարդիկ, որոնք որ պատրաստված են համապատասխան կերպ եւ ունեն համոզմունքների համակարգ, որը որ անարչարը ու թույլ է տալիս այդ դատողությունները կատարելուն, եւ այդ հմտությունները, եթե անգամ չկան, ապա տրեյնինգի միջոցով սովորություն են դարձվում, ու ինտելեկտուալ ճկունությունը բնականաբար սա արդեն հմտությունն է, որը որ մենք փորձում ենք գտնել այն մարդկանց մեջ, ովքեր որ աշխատելու են HR-ում, կարողանում են գործածել սա։ Այս մի փոքր բարդ հմտությունների սեթով ոնց որ ձևակերպած definition-ն է, եթե փորձենք ավելի բաց նայել, որը որ ես իմ paraphrase արբացնա այս ամենի չի, ça պարզապես ճիշտ գրագետ աշխատանքը տվյալների հետ, որը որ համադրում ենք line կամ բաց միտք պահելու անաչառության հետ, ու առաջնահերթությունները գնահատելու ու վերլուծելու հմտություններով։ Նորից ունենք տվյալներ, որոնք որ պետք է կարողանանք առանց կողմնակալության վերլուծել, ունենանք գործիքներ ու հմտություններ, որոնց միջոցով կարող ենք վերլուծել այդ ամեն ինչը։ Ես մի փոքր արագ եմ խոսում, փորձում տեղավորել ամեն ինչ, ինչ որ պետք է, այնպես որ եթե շատ արագ եմ, Ռուբինա ջան, ընդրում տեղյակ պահես։ Լավ, դեռ նման մեկնաբանություններ չունենք, ասես թե ամեն ինչ կարքին է։ Շատ մերսի։ Ինչպես է աշխատում critical thinking-ը կազմակերպություններում։ Այստեղ երկու գլխավոր դրվակ կա, որը որ հաճախ հանդիպում ենք թե քաղաքական մեջ, եւ թե պրակտիկայում, ես էլ արդեն իմ փորձով։ Առաջինը critical evaluation, որը որ critical գնահատումն է, նորից չեմ ուզում ասել քննադատական բառը, բայց կասեմ ավելի ոնց որ միտքը պարզ պահելու եւ տարբեր անկյուններից իրավիճակը գնահատելու
միջոցով գնահատում ու իրավիճակի, այստեղ արդեն տվյալների հավաքագրման մշակույթ պիտի լինի կազմակերպությունում, և սա հենց շատ կարևոր է HR մասնագետների համար, վերլուծության տեխնիկաներ ունենալը, որը որ բնականաբար նորից հիմնականում համալսարաններում կամ ֆորմալ կրթության ոլորտում մենք չենք կարողանում գտնել, ու այս մի փոքր այդպիսի հմտությունը, որը որ մենք պետք է ինքնուրույն զարգացնենք, ես իդե պատրաստվելուց այս պրեզենտացիային նայեցի, որ մենք ունենք սոցիոլոգիայի ֆակուլտետում մի փոքր հոգեբանության ֆակուլտետում, որտեղ որս վերլուծության տեխնիկաները, որակական մեթոդները աշխատում են, այնպես որ պիտի ասեմ good luck, ինքներդ պիտի բավականին շատ աշխատեք ու փորձեք ինքնուրույն գրականություն գտնել սրա մասին, ինչ որ ֆորմալ դասընթացներ սրա մասին անգամ որպես հիմնական մասնագիտություն չկան։ Դե բնականաբար նաև վերլուծության հիման վրա որոշումների կայացումը, և նորից պիտի նշեմ ու ամեն անգամ նշելու եմ, որ critical thinking-ի շրջանակներում օբյեկտիվությունը չափազանց կարևոր է։ Օբյեկտիվություն ասելով փորձում ենք մեզ հանել իրավիճակից և մեր ստերեոտիպերը, մեր հայեցակարգը կողքտնել և դրա միջոցով նայել ամեն տեսակի իրավիճակին, որը որ տեղի ունենում, որը մենք պետք է գնահատենք, փուլերի մեջ խոսում ենք դրա մասին, թե ինչին ենք անդրադառնալու։ Եվ երկրորդը evidence-based decision making, որը որ նորից շատ բարդ է թարգմանել, ու այստեղ պիտի ասենք իրողությունների հիման վրա որոշումների կայացում, և երբ որ ասում ենք իրողություններ, ես մաթեմատիկական background-ից գալով հիմնականում հիմնվում եմ data-ի վրա և թվերի վրա, բայց բնականաբար համարում եմ, որ սա քիչ չի, ու այստեղ կարիս այն սոցիոլոգիական background-ը, որ անպայման որակական հետազոտությունները և որակական տվյալները ևս անպայման պիտի ամրապնդեն ձեր քանակական տվյալները, հատկապես HR-ում, որովհետև այստեղ թվերի մասին չի, ռոբոտների մասին չի, ու ճիշտ որոշում կայացնելու համար որակական տվյալների հետ աշխատանքը շատ առանցքային է։ Այստեղ էլ արդեն ճիշտ հարցադրումների կառուցումն է, թափանցիկ հաղորդակցությունը ու անկողմնական խրախուսումը, ցանկացած դեպքում, երբ որ դուք անում եք ձեր ճիշտ հարցադրումը, ուստանում եք թափանցիկ հաղորդակցության միջոցով բնականաբար անկողմնական ինֆորմացիան, ու այստեղ խրախուսումը շատ կարևոր է դառնում։ Մենք հարց ու պատասխանի մեջ հնարավոր է, որ անդրադառնանք սրան կարծում, որտեղ հարցեր կառաջանան, հիմա փորձում շատ չկենտրոնանալ այս մասի վրա։ Ու բնականաբար վերջում արդեն արդյունքների անաչառ գնահատումը։ Եթե փորձեմ սա ավելի շատ պրակտիկայի մեջ տեղափոխել ու խոսել նրա մասին, թե ոնց է սա աշխատում կազմակերպություններում, նրանցում, որտեղ ես եմ աշխատել կամ որտեղ որ ինչ-որ ձևով ես ներգրաված եմ եղել HR process-ներին, հիմնականում տվյալների հավաքագրման մշակույթը ամենամեծ խնդիրն է եղել, քանի որ հատկապես Հայաստանում մենք այս մշակույթին մի փոքր վախենալով ենք, այսպես ասած, մոտենում, այդ խրախուսումը չկա տվյալներ տրամադրելու ու transparent լինելու թափանցիկ։ Վերլուծության տեխնիկաները բնականաբար մեզ մոտ կարող են կաղել, որովհետև ևս դրա համար մենք չունենք համապատասխան պատրաստվածություն, բայց Փարկասուն ներկայումս բազմաթիվ HR մասնագետներ Հայաստանում են վերապատրաստված են ու ունեն այս հմտությունները, եւ վերլուծության տեխնիկաներ ասելով ես նկատի ունեմ թե քանակական, թե որակական տեխնիկաները, դրանց մասին մի քիչ հետո խոսելու եմ։ Վերլուծության վրա որոշումների կայացումը բնականաբար այստեղ մի քանի խնդիր կա, քանի որ կախված կազմակերպության տեսակից, եւ եթե անգամ խոսում ենք TT-ի մասին, TT-ում էլ ևս մի շարք տիպի կազմակերպություններ կան, եթե կազմակերպությունը ունի product, եթե կազմակերպությունը չունի product, միայն service-ը առաջարկում ծրագրավորման, կամ կախված նաև product-ի տեսակից, այս վերլուծության վրա հիմնված որոշումների կայացումը ինքը բավականին challenging կարող է լինել, քանի որ HR մասնագետը կամ HR team-ը կարողանում է ունենալ որոշակի ներգրավվածություն որոշումների կայացմանը կամ ամբողջությամբ սա կառավարել, այս ամբողջությամբ հարցը ինքը իր challenge-ներով է գալիս, սահմանափակում որոշումների կայացմանը իր challenge-ներով։ Ինձ թվում է հատկապես դեպքում աշխատող մարդիկ, ովքեր որ հենց հիմա լսում են webinar-ը, հասկանում են ինչի մասին է խոսքը, որովհետև ներգրավվածությունը կամ չներգրավվածությունը ինքը ներառում է բավականին շատ հասկանալ դիսցիպլինան ինչի մասին է տվյալ ոլորտում, դրա մասին են խոսելու։ Եվ evidence-based decision making-ի մասին, եթե խոսենք նորից պրակտիկան իրական կյանքում, ճիշտ հարցադրումների կառուցումը, այստեղ մենք ավելի շատ ունենք վերբալ տեսակի հաղորդակցություն, բոլոր տեսակի կազմակերպություններում կարող եմ ասել, TT-ում ևս, հարցաշարերի եւ ինտերվյուների, one-on-one-երի անցկացման պրակտիկան, ինքը բավականին challenging-ը նորից, որովհետեւ որպես մենտալիտետ մենք ունենք մի փոքր challenge-ներ, as critical thinking-ը անտեսելու, փորձելու, ավելի շատ անելու այդ friendly
communication-ը, ինչի արդյունքում ունենում ենք ոչ թափանցիկ հաղորդակցություն, նորից վերադառնալով պրակտիկ կյանքին, ինչը կարծում եմ վեբինարի արդյունքում շատ կարևոր է, ոչ միայն այս տեսական մասը, մենք ունենում ենք բավականին շատ, երբ որ տեսնում ենք թիմերում, որ թիմի մի անդամ փորձում է օգնել մյուսին, ինչ որ մի բան քողարկել կամ չգիտեմ, օժանդակել իրա ինչ որ մի մասին, սպասել, որ գուցե ինչ որ զարգանա ու այս պահին report channel-ը, այսպես ասած, եւ այդ report անելու culture, այդ report բառը հիմնականում շատ դիտվում է որպես dark ինչ որ culture, որը որ մեզ մոտ ճիշտ հարցադրումների կառուցման բավականին մեծ challenge-ը առաջացնում HR մասնագետների մոտ կարողանալ NPC տեխնիկաներ կիրառել եւ այնպես հաղորդակցվել մարդկանց հետ, որ իրանք այս վտանգը չզգան ու կարողանան հանգիստ critical դատողություններ անել իրենց թիմմեյթերի հետ կապած ու երբ որ կարիքը կա, բաց արտահայտվեն։ Նորից եթե TTT-ի մասին խոսենք այս պարագայում, հիմնական ռետրոսպեկտիվները, որոնք որ արվում են սպրինտի վերջում եւ մարդիկ փորձում են բաց ու անկողնակալ ասել, թե որտեղ եւ ու մոտ ինչ խնդիրներ են եղել, սա բավականին լավ practice է agile culture-ի մեջ, բայց նորից Հայաստանի մեր մենտալիտետի պարագայում HR-ի համար այստեղ դիքը հարցեր են առաջանում, որ մի փոքր ավելի ճկունություն ու մենք որպես այս մշակույթի ներկայացուցիչ պիտի մի փոքր երևի ավելի շատ աշխատանք անենք, որ կարողանանք այդ մեջ բարիերները հաղթահարել ու կարողանալ ավելի պարզ ու անկողնական հաղորդակցվել, դուրս թողնել այն մասը, որը պետք է իրար պաշտպանել, որովհետև պաշտպանելու արդյունքում բնականաբար այստեղ զարգացում չի լինում։ Այս հղումներ իրական կյանքից է։ Հիմա հաջորդ սլայդը։ Ինչու է critical thinking-ը առանցքային HR մասնագետների համար, որովհետև նախ եւ առաջ այստեղ տվյալների հավաքագրման եւ չափարոշիչների կատարելագործումը տեղի ունենում, եթե դու critical thinking-ը կիրառում։ Ինչու՞։ Որովհետև տվյալների հավաքագրումը առաջին հերթին նախ ձեր հարցաշարերը կամ մեթոդները, տեխնիկաները, հարցերը, ոնց որ արդեն ասեցի, իրանք բավականին ավելի բաց են լինում, ավելի պարզ են լինում, ու եթե դուք կարող եք այս քրիտիկաները, այս critical thinking-ի պրակտիկաները կիրառել, տվյալների հավաքագրումը բնականաբար ավելի այստեղ edit value բառը շատ դժվար է թարգմանել, որովհետև դա հավելված արժեք չի։ Edit value-ը դինում ձեր այս պրակտիկաներին, ինչպես նաև չափորոշիչների կատարելագործումը, չափորոշիչներ ասելով այստեղ նկատի ունեմ մետրիկաները աշխատողի performance-ը գնահատելու։ Մյուսը HR մասնագետների դերն է՝ տաղանդի որոնման եւ ներգրավման հարցում, եւ եթե այստեղ մենք նորից կիրառում ենք critical thinking-ի հմտությունները, մենք այստեղ կարող ենք նկատել, որ HR-ի դերը բավականին մեծ է, թե ում եւ ինչպես ենք ներգրավում։ Քանի որ այստեղ ոչ միայն ունակությունների մասին է professional, այլ նաև personal, ու օրինակի մասին, որը վերել եմ այս պրեզենտացիայի մեջ, մենք կտեսնենք, որ այստեղ շատ կարևոր բալանս պիտի լինի, որը որ եթե չլինի, ամենալավ մասնագետը ինքը միևնույնն է չի հաջողելու եւ անգամ fail անելու ամբողջ կազմակերպությունը։ Երրորդը մեզ մոտ learning versus training կոնցեպտների հակադրությունն է, ու այստեղ critical thinking-ի դերը նորից շատ մեծ է, որովհետև եթե մենք չենք կարողանում կիրառել տվյալների վերլուծությունը ու դրանց հիման վրա կիրառված արված մեր որոշումները, ապա այս բaragayum learning-ը ու training-ը խառնվում են իրար, ինչը ինքը շատ մեծ challenge-ներ ունի։ Learning-ը ու training-ը լայնից ինչով են տարբերվում, որ երբ որ մի բան սովորեցնում ես եւ ինչ-որ բան train-ես անում, այստեղ բավականին շատ տարբերություններ կան, ինքը critical thinking-ի հետ անմիջական կապ ունի, եթե կուզեք սրա վրա մի փոքր elaborate կանենք հարց ու պատասխանի մասում, քանի որ իրական շատ-շատ մեծ մոդուլներ են, ամեն մեկը առանձին վերցրած փորձում հասկանալ ոնց տեղավորը, որ ամեն ինչ հասցնեմ։ Մյուսը մեր տարբեր մասնագիտությունների կապող ուղակի դերն է, ու մեր HR մասնագետները իրանք բոլորը կապում են տարբեր տեսակի մարդկանց, ֆինանսիստերին, մենեջերներին, developer-ներին, կամ չգիտեմ, կախված թե այնտեղ ուրիշ ինչ կազմակերպություն են դիտարկում, եթե նայում ենք TTT ոլորտը, ապա այնտեղ կա եւ ստեղծագործ տեսակը, եւ կատարող տեսակը, եւ չուզել կատարող տեսակը, այստեղ բավական շատ հետաքրքիր տեսակներ ունենք, որոնք որ երբեմն իրենք չեն ուզում կատարել, ուզում են ստեղծագործեն, բայց իրենց դերը բավականին մեծ բալանս է ներառում երկուսից էլ, ու այստեղ դուք պետք է հասկանաք, թե ինչպես եք կարողանում այսպես ծանոթացնել այս creativity ու execution-ի մասը։ Մյուսը ճիշտ որոշումների կայացումն է կազմակերպության համար ամենակարևոր հարցը, որովհետև ամեն մարդիկ եւ տաղանդի որոնումը ամենակարևոր հարցն են։
Ես այստեղ տեսնում Էլեանորին կապույտ գիծ արել եմ ճիշտ որոշումների վրա։ Չգիտեմ պատահաբար ա եղել թե ինչ որ հարց կա դրա հետ կապված։ Լիլի ջան, կարող եք մի հատ դադարեցնել բանը, հետո էլի հասնեմ։ Ահա, օքեյ։ Հա, կարևոր հարց չէր, որովհետև ես այնց որ արագ խոսում ուզում եմ ամեն ինչ հասցնեմ, զգում եմ հնարավոր է ինչ որ բաներ լինեն։ Ճիշտ որոշումների կայացման կազմակերպումը, բնականաբար critical thinking-ը այստեղ կիրառվում է, որովհետև եթե դուք չունեք տվյալների հետ աշխատանքի ճիշտ մեթոդներ ու չունեք այն հմտությունները, որոնք պետք են արդեն personal այդ տվյալները ոնց որ ասեցի, ոչ միայն քանակական, այլ նաև որակական ձևով վերլուծելու, ապա այստեղ առաջանում է այս հարցը, որը որ դուք կարող եք ունենալ ամեն ինչ պատրաստ, բայց գործիքների սխալ կիրառման պատճառով անգամ գործիքները ունենալով սխալ որոշումներ կայացնել, իսկ երբ որ դա գալիս է հասնում մարդկանց ու culture-ին, մենք այստեղ ունենում ենք խնդիր։ Մյուսը, մյուս մասը, որին ուզում եմ անդրադառնալ, թե որ փուլերում է կիրառվում critical thinking-ը HR-ում, եւ այստեղ մենք ունենք 3 հիմնական փուլ։ Առաջինը HR ռազմավարության նախագծման փուլն է, ու այստեղ արդեն այս փուլում մենք պետք է հասկանանք, թե ինչպես ենք մենք ուզում ենք լինել critically open-minded, մենք ուզում ենք ընդունել կարծիքներ, մենք ուզում ենք բաց դինել բոլոր տեսակի քննարկումներին ու քննադատություններին կազմակերպության ներսում, թե ոչ։ Մենք ուզում ենք հասկանալ, մենք արդյոք ուզում ենք բարերարաբար գնահատել մեր կադրերի կամ տաղանդների, ոնց որ ասա հիմա ավելի շատ ասել, գոհնակությունը, satisfaction, կազմակերպությունից, թե ոչ։ Մենք ուզում ենք հասկանալ, այս մարդիկ խորհուրդ կտա մեր կազմակերպության ընկերներին, թե չէ, որը որ արդեն վերաբերվում է referral-ին։ Մենք նաև ուզում ենք հասկանալ, ինչքան է լինելու մեր retention-ը, գոնե մոտավոր գնահատել։ Եվ դրա համար այս փուլում արդեն հասկանալու համար մենք պետք է լինելու բավականին շատ պատկերացնեն ինչքանով ենք մենք բաց critical լինելուն, որովհետև բնականաբար դե HR ռազմավարության մեջ մենք ունենք մի շարք տեխնիկաներ, մի շարք մենեջմենթի ձևեր անգամ HR-ի ներսում, անգամ եթե կազմակերպությունը ինքը ինքնին որոշակի մենեջմենթ ոչ ունի, HR-ը ինքը այնտեղ գրեթե բոլոր տեսակի ոճերի մեջ ինքը վարիացիաներ ունի, թե ինչպես կարող է ավելի շատ առաջնորդվել իր մենեջմենթի մեջ։ Բնականաբար դրանք շատ մեծ չեն, բայց եթե անգամ կազմակերպություն բավականին դաս դիկտատուրայի ոլորտում է, ապա HR-ը նորից ինքը մի փոքր ճկունություն ունենում է, քանի որ մարդկանց հետ է աշխատում։ Եվ այս են փուլն է, որտեղ որ կառուցվում են ամենակարևոր որոշումները, թե դուք ոնց եք աշխատելու, ուզում եք բարերարաբար գնահատել ձեր տաղանդների գոհունակությունը, ուզում եք բարերարաբար performance-ը եւ ոնց եք դրան նայելու։ Եթե դա լինելու են միայն հիմնված ինչ-որ թվերի վրա կամ հիմնված որակական կամ ոչ օբյեկտիվ կրիտերիաների վրա, բնականաբար ողջունելի է, քանի դեռ աշխատում է, ամեն դեպքում ինձ համար որպես մասնակից, որպես կազմակերպության team lead ոչ այնքան, դրա համար critical thinking-ի կիրառումը ու այս մեթոդները, որոնք որ կան քանակական որակական գնահատման, ինչպես նաև ինքներդ զարգացնելու ձեր մեջ թե ինչ կարող եք ավելացնել կամ պակասացնել այստեղ, իրանք շատ մեծ արժեք ունեն։ Մյուսը recruiting-ի փուլն է, որը որ ռեսուրսների ներգրավումն է, եւ այստեղ նորից, եթե փորձեմ ավելի հաճույք լինել, ռեսուրսների ներգրավման փուլում, օրինակ հարցաշարերը, ոնց եք գնահատելու ձեր պոտենցիալ մարդկանց, ովքեր որ գալու են ինտերվյուներին, ինչ մեթոդներ եք կիրառելու, քանի որ ոչ միայն ռեզյումեով եք գնահատում, ոչ միայն անմիջական հարցերով, այլ նաեւ ինչ որ այսպես ասեմ, խաղային տեխնիկաներ կիրառելով, որոնք որ կարող եք այստեղ ներգրավել։ Խաղային ասելով նկատի ունեմ հենց HR-ի սկորինգների համակարգները, որոնք որ կան։ Եվ երրորդը ongoing operations-ն է, որը որ արդեն ամենօրյա ձեր աշխատանքն է ձեր կադրերի հետ, ձեր տաղանդների հետ, եւ այս պարագայում մենք բոլորս կարծում առնչվել ենք սրա հետ, էլի customer retention, գրելեք employee retention, եւ որ աշխատում ենք մեր employee-ների հետ, փորձում ենք իրենց երկար պահել կազմակերպության հետ, ձևավորել loyalty, հասկանալ թե ինչքանով են իրանք գոհ, հասկանալ թե ինչ է կատարվում կազմակերպության ներսում, եւ այստեղ ամենակարևոր երկու բանն է, որը որ retention-ը այդ տենց մի քիչ ռոբոտիկ մասն է, եթե փորձենք ավելի կարևոր մասի մասին խոսել, դա մոտիվացիան է ու inspiration-ը, թե ինչքան են inspired, excited մեր թիմի մասնակիցները աշխատելու կազմակերպությունում։ Ինչպես է կիրառվում critical thinking-ը HR-ում։ Այս հարցին բավականին շատ հղումներ կան։ Ես փորձել եմ մի հատ հղումներ առել, որը որ գոնե կօգնի այն հիմնական հարցերին պատասխանները տալ։ Ամենաառաջինը աշխատացնել նա եղած տվյալները ու վերլուծելը ամենաառաջինը դրանք։
որովհետև բազմաթիվ օրինակներում ես ինքս որպես մասնագետ արդյոք մենեջմենտում եւ կոնսուլտացիաների ոլորտում խորհրդատվության տեսնում եմ, որ ամեն անգամ, երբ որ մենք գտնում ենք ինչ-որ խնդիր կազմակերպության հետ, մենք միանգամից փորձում ենք գնալ տեսնել ինչ ա եղել ու ասենք մտածում ենք, օքեյ, մենք պետք է ռեսերս կազմակերպություն կամ ինչ-որ անկախ կազմակերպություն, որը որ մեզ գտա տվյալներ, գնա կվերլուծի, գտնի ինչ-որ բան, ու ոնց որ պարբերաբար մենք տեսնում ենք, որ մենք խնդիրը փնտրում ենք դուրսը։ Իրականում եղած տվյալները, որոնք որ կան կազմակերպություններում, իրանք շատ բավականին շատ ինֆորմացիա են տալիս։ Հարցը այն է, որ հաճախ մենք չենք հավաքում մեր տվյալները, չենք կոնսոլիդացնում, չենք վերլուծում, բայց տվյալներ մենք արդեն ունենք։ Դրա համար ես բոլոր HR մարդկանց, որոնք որ հիմա ներգրավված են, գուցե դուք հիմա չեք աշխատում, ասես մասնագետ, այս պահին չեք կամ նոր պետքա դառնաք, այս ոլորտով ներգրավված մարդկանց կխնդրեմ ուշադրություն անպայման առաջինը դարձնել եղած տվյալներին։ Ու երբ որ ասում եղած տվյալներ, անգամ պարտադիր չի, որ հենց հիմա դուք ինչ-որտեղ աշխատեք, այս հմտությունը, որը որ գուցե մի փոքր թռնում եմ առաջ, բայց եթե ասենք ինչպես սրանք զարգացնել, այս շատ կարևոր հմտությունը, եթե դուք սկսեք ուղղակի աշխատացնել եղած տվյալների հետ աշխատանքը անգամ առօրյա կյանքում, չփորձելով անգամ անել ինչ-որ research, փորձելով անել ինչ-որ survey, եղած տվյալները ամենաառաջինը վերլուծելը կազմակերպությունում։ Բնականաբար, եթե ասում եք խոսում եք կազմակերպության մասին, որ ունի 3-ից ավել մարդ, այնտեղ արդեն կան որոշակի գողություններ, դժգոհություններ, այնտեղ կան տարբեր տեսակի character-ներ մարդկանց, աշխատանքի skill set-ի տարբերություններ, ինչպես նաև personality-ի տարբերություններ, որոնք որ մենք արդենիս կեսփորում կարող ենք վերլուծել, ու բնականաբար նաև այն ամբողջ տվյալները, թե մարդ ինչքան ժամանակ աշխատում կազմակերպությունում, ինքն ինչ դեմոգրաֆիայի կամ ինչ հմտությունների մարդ է, այս տեսակի ամբողջ ինֆորմացիան, հիմա չեմ ուզում շատ խորանալ, բայց ինքը բավականին շատ ձեզ արդյունքներ կարող է տալ։ Այս ինչի համար եմ նշում, շատ կարևոր է, որովհետև շատ հաճախ այն բոլոր փորձում, որը ես ունեմ այս պահին, մենք հիմնականում շատ խրախուսում ենք առաջինը ասենք չմիտվել գնալ տվյալներ քնտրելուն դրսում կամ անգամ ինչ որ հարցաթերթիկներ ստեղծել ներսի մարդկանց սկսել բادرանը դրանով տվյալները եղած իրենք հիմնականում արդեն իսկ ինֆորմացիա ունեն ու եթե դուք դրանք կարողանաք այս critical thinking ասված այսինքն բաց լայն մտքով տվյալների հետ աշխատելը առաջար կիրառեք այստեղ արդեն իսկ կարողանաք ահագին բան գտնել ու ավելի լավ հարցաշարեր կառուցել հետագայի համար։ Մյուսը դե ռեսուրսների ներգրավումն է, ու այս փուլում իհարկե critical thinking-ը ինքը նորից բավականին մեծ դեր ունի ու կիրառվում է, ու այստեղ էլ եւս շատ կարող եք այս նույն տվյալների վերլուծությունը ու ամենօրյա գործընթացների վրա աշխատացումը ինքը ամենօրյա HR-ի ու employee-ների հետ աշխատանքի մեջ գործածել։ Ես կոմիտե ժամանակից դուրս եմ գալիս, սկսում եմ շատ արագ խոսել, ասեք եթե շատ արագ մի փոքր ուզում եի տվյալների հավաքագրման մասին խոսել։ Տվյալների հավաքագրման մասով, քանի որ ասացի, որ բավականին քիչ ունենք ինֆորմացիա ու տեղեկատվություն հատկապես ֆորմալ կրթության ոլորտում սրա մասին, ինչպես նայել եմ ոչ ֆորմալում էլ, սա բավականին չելենջին կա, հիմնականում այս հարցով զբաղվում են market research կազմակերպությունները եւ market research կազմակերպության ծառայությունները հատկապես փոքր կազմակերպության համար, իրանք եթե դուք ուզեք outsource-անեք, իրանք բավականին թանկ են, բավականին ժամանակ կատարեն եւ այս գործիքները եթե փորձեք ինքնուրույն մի փոքր զարգացնել, այս հմտությունները կկարողանաք սա ինքնուրույն անել առանց այդպես մեծ ֆաստ սարքելու սրա շուրջ։ Որակական ու քանակական մեթոդների կիրառության մասին եմ ուզում խոսել։ Որակական դե բնականաբար հիմա ասելու եմ ես բոլորը, որոնք որ նշված են, իրանք որակականի շրջանակներում են, ու քանակականները դե բնականաբար այն բոլոր մեթոդներն են, որոնք որ ներառում են արդեն թվերի հետ աշխատանք, որտեղ որ դուք վերլուծել եք թվերը։ Եթե փորձենք անգամ նույն հարցումների շրջանակում օրինակը բերել, կարող եք ասենք քանակայնացնել ձեր հարցումները ու քանակական հետազոտություններ անել, հարցնել 1-ից 10 ինչքան ես քո x կետից, 1-ից 5 ինչքանով ես գոհ ես ինչ բանից, եթե ուզես գնահատես մեր կազմակերպության HR-ի բաժնի աշխատանքը ինչքան կգնահատես, այսինքն ավելի շատ ոնց որ թվայնացնում եք ու փորձում եք թվերը հանել այդտեղից, ես փորձում բավականին ես պարզ ասեմ, չբարձացնեմ այս հարցերը, եւ որակականի մեջ մենք հիմնականում արդեն ունենք վերլուծություն հենց բուն մեր մարդկանց
ավելի տեքստային դատայի հետ կամ վերբալ դատայի հետ, այստեղ դե բնականաբար ֆոկուս խմբերն են, հարցումները, եթե իրանք բաց open end questions են, որոնք որ open ended questionary դեպքում դուք ասում եք, եթե փորձես նկարագրես, թե ինչպես են վարվում մեզ մոտ operation-ների չարի ոլորտում, ինչպես կնկարագրես, ու այստեղ արդեն տեքստ պիտի գրվի, ոչ թե գնահատում 1-ից 5 կամ 1-ից 10-ը։ Եվ այս բանակում արդեն հատկապես, երբ որ խոսում ենք որակական հետազոտությունների մասին, գնահատողի եւ վերլուծողի դերը շատ կարեւոր է, որ ինքը կարողանա իրան դուրս հանի։ Ես ինքը սոցիոլոգիայի ֆակուլտետում սովորելով, մագիստրատուրան անելով, բավականին ինքս մեծ շատ մեծ չելենջ եմ ունեցել կարողանալ անել այս նույն հարցազրույցները էքսպերտային կամ key informant, որը որ ինֆորմացիա գլխավոր կրող է հայերենով թարգմանվում, բայց ինքը key informant interview-ը կոչվում կամ ընդհանրիկ հարցազրույցներ պարզապես one-on-one-ը օրինակ HR-ում։ կարողանալով քեզ դուրս թողնել այդ հարցից եւ քո ինքնուրույն դատողությունները, քո փորձի, քո կյանքի հիման վրա ձևավորված դրանք ներս չդնել այստեղ։ Եվ critical thinking-ը ասված է կոնկրետ ինձ համար մագիստրատուրան անելով այդ ոլորտում ինքը բավականին զարգացել է սոցիոլոգիայում, որ ստիպված է քեզ կողք թողնել, քեզ հանել ու փորձել գնահատել այն ամեն ինչը, ինչ որ քեզ ասվում է կամ ինտերվյու ընթացքում խոսվում է, ավելի ցենտ պարզ ու բաց ձևով։ Ինչ ենք այստեղ նշել տվյալների հավաքագրման մասով այս գործիքները, որով հետո ունենք դե հարցումները բնականաբար։ Այս պարս տեխնիկայը հաճախ կտեսնեք հատկապես մեծ կազմակերպություններում, կորպորատիվ տեսակի, ուղարկում են հարցումներ պարբերաբար HR-ից, ու այս հարցումները լրացվում են։ Ֆոկուս խմբերը ավելի քիչ տարածված պրակտիկա է, քանի որ ինքը ավելի մեծ line մտությունը պահանջում, այդ բառը չգիտեմ open-mindedness, եւ սրա համար հատկապես մեզ պետք է բաց լինել, որ կարողանանք ֆոկուս խմբերի ընթացքում ճիշտ ֆասիլիտացիա անել ու բոլորին ներգրավել։ Իսկ հարցազրույցները արդեն էքսպերտային, եթե ունեք developer որը որ senior ա ուզում եք իր հետ հասկանալ թե smart-ը ինչպիսի պրակտիկաներ պիտի կիրառեք որ իրան ավելի բացեք որպես մասնագետ օրինակ, այստեղ էքսպերտային հարցազրույցն է կարևոր։ Ինֆորմացիա դեպնականաբար գլխավոր գրողները արդեն հասկանալի է, ու ընթացիկները ավելի շատ կասեմ HR-ում ինքը one-on-one հարցազ one-on-one meeting-ներն են։ Օրինակի վերլուծություն եմ ուզում անել շատ արագ։ Ես այստեղ երկար չեմ խոսի, կփորձեմ ցեզ թողնել եմ թղում, որ նայեք, որովհետև հաստատ արժի, որ նայեք, ինքը շատ կարևոր է։ Bridgewater's Associates կազմակերպության օրինակն է, որը որ 2008-ի crisis-ի ժամանակ, երևի կհիշեք, որ սրանից ավելի վատ crisis էր, ինքը միակ կազմակերպությունն է եղել, որ եթե չեմ սխալվում, 23% առավելություն ա եղել իր performance image։ Այս կազմակերպությունը ինքը ինչով է շատ հայտնի, որովհետև ինքը leading hedge fund է, hedge fund-ի թարգմանությունը չգիտեմ ճիշտ ասած ցավում եմ, բայց investment-ի վրա համտածած կազմակերպություն, ով դժվարանում եմ։ Ինչով են իրա կարևոր, ինչի եմ ուզում իրանց մասին խոսել HR-ի շրջանակներում, որովհետև հիմնադիրը Ray Dalio-ն ինքը ունի գիրք, կոչվում է principles work and life, որը որ ինձ համար բավականին մեծ game changer-ը եղել HR-ի ու management-ի մասով, ինչի, որովհետև ինքը կիրառում է բավականին շատ այն պրակտիկաները, որոնք հարազատ են ինձ որպես մարդ ու բանասնագետ, բայց ինչպես ես տեսնում, շատ են հարազատ, որովհետև բոլորըս վերջի-վերջո ուզում ենք զարգանալ ու բոլորըս ուզում ենք թափանցիկություն մեր կազմակերպություններում, որտեղ որ աշխատում ենք։ Ինքը մի քանի պրակտիկա է կիրառել, որոնք որ ոչ բոլորն են հարազատ իմ սրտին այս բանակայում, բայց իրենք բավականին հետաքրքիր են ու շատ ուժեղ critical thinking-ի, եթե փորձեմ ամեն ինչ ամփոփել ինչ-որ բանի մեջ, պիտի ասեմ, այս օրինակն է, որովհետև ինքը կիրառել է ամենա խորը ձևով այս critical thinking-ի պրակտիկաները։ Նախ եւ առաջ իրենք այդտեղ հերթվում են իրենց HR-ում critical open-mindedness-ով, այսինքն բացառիկ բաց լինելով ցանկացած տեսակի խնդրի կամ գողության եւ դժգոհության շրջանակներում։ Այնտեղ իրանք ունեն scorecards կոչված գաղափարը, որը որ based on professional skills and personality are արվում, այսինքն դու տեստես կապ չունի ինչ CV ունես դու, բնականաբար ոչ մեկին այնտեղ հետաքրքիր չի։ Առաջինը դու անցնում ես professional skill assessment, որը որ իրանք նայում են իրանք կառուցած տեստերով, ու իրանք նայում են տեսնում են թե դու ինչքան ես համապատասխան իրանք կազմակերպությանը կո ունակություններով, մյուսը արդեն լինում է կո personality-ի գնահատումը, որը իրանց նորից լրիվ իրանց համար կաստմարված բազմաթիվ հոգեբաների հետ աշխատած personality test-ը։
Ուրայնտրայդ կապված դու արդեն ունենում ես քոնչոր բնութագիր է, որը որ սովորաբար 2-3 բառ է լինում, շատ խորհուրդ եմ տալիս նայեք, ու դու դա լինում ես ոնց որ քո բաջի պես ինչ-որ բան քեզ համար, որ դու ունենում ես, որ մարդիկ իմանում են, որ այս մարդը այսինչ տեսակի մասնագետ է, այսինչ տեսակի personality ունի, ու արդեն բոլորը այնտեղ ներքին իրանց սկուադի մեջ իրանք գիտեն ոնց աշխատել քո հետ, որովհետև բոլորը նորից critically open-minded են, այստեղ չկային, որ դու վատնես կամ լավնես, այդ գաղափարները դուալիստական դրիպ դուրս են։ Մյուսը իրանց employee rating-ն է, որը որ այս dots up-ը ինքը iPad-ի վրա է անում իրանք սովորաբար, բայց ինքը հասանելի է, թե դու 2017 թվականին ապրիլին ինքը ներկայացրել ես, կարող եք նայել, իրանք real time 1-ից 10-ը 100 ատրիբուտով, 100 հատ կրիտերիայով գնահատում են իրար, peer assessment են անում իրար աշխատողները։ Իրականում բավականին հետաքրքիր բան է ու շատ հետաքրքիր է ոնց է աշխատացված critical thinking-ը, ինչքան է culture դարձված, հենց ինչով որ սկսել ենք, որովհետև դա չի դիտվում ոչ մի ձևով, ինչ որ մի ոտնձգություն ինչ որ մարդու ազատությունների կամ իր professional skills-ի կամ personality-ի վրա, այդքան բաց է ամեն ինչ։ Քայլի ժամանակը քիչ է, ուղղակի այս հղումները ցենց կարող եք մի հատ Google-ը dots կոչվածը ինքը հասանելի է, կարող եք download անել, նայել ոնց է դեր ունենում իրականում HR մասնագետների համար, ես համարում եմ այս լրիվ ցենց ոսկի է։ Մյուսը արդեն այս վերջին մոտենալով ինչպես զարգացնել critical thinking-ը, ամենաառաջինը սեփական դատողությունների մեխանիզմի, այսպես եմ ասել, որտեղ դե բնականաբար ինքն ինչ-որ մեխանիզմ է, դիտարկումը եւ դիտարկում ասելով նկատի ունեմ այն ինչ-որ մեզ հաճախ մենք փորձում ենք հասկանալ կողքից նայել, հայերենում ունենք այդ գաղափարը, բարեբախտաբար փորձել ոչ թե ուղղակի ավտոմատ որոշումներ կայացնել, այլ միշտ վերլուծել կողքից, փորձել դիտարկել, թե ինչի ենք այս որոշումը կայացրել, ես կասեի հարցի տակ դնել, բայց քանի որ այստեղ կասկածամտության գաղափարը կա եւ մենք հատկապես HR-ի մեջ փորձում ենք այդ չմտնել մեր որոշումների կայացման մեխանիզմի մեջ նորից, ես կասեմ հարցադրում անել, միշտ ինքնակնդատական մոտեցում ունենալ, հասկանալ ինչի ես որոշումը ես կայացրեցի, ինչի եմ ուզում ես որոշումը կայացնեմ, ու եթե անգամ պետք է վերցնել թուղթու գրիչ ու հասկանալ պրո ու կոնը դրա, պլյուս մինուս դնել ու այդպես փորձել հասկանալ, եթե անգամ եթե դա կօգնի, ամեն մեկս ես վստահ եմ ունենք մեր մեխանիզմները արդեն այս ոլորտում աշխատելով, բայց դատողությունները ու դիտարկելը ինքներս մեզ շատ կարևոր է։ Մյուսը մշտական տվյալների հավաքագրումն ու վերլուծությունը, սա որպես մշակույթ ու որպես ինքները ձեզ ախին առօրյա կյանքում եւս միշտ տվյալները հավաքագրել ասելով բնականաբար առօրյա կյանքում նկատի չունեմ թողտու գրիչով, բայց անընդհատ գնահատել իրավիճակը, փորձել հասկանալ ոնց կարող եք այս իրավիճակում ուրիշ անկյունից նայել եւ արդյոք դիտարկել եք բոլոր փոփոխականները ձեր հավասարման մեջ, եթե փորձեմ մաթեմատիկական չասել, արդյոք դուք նկատել եք այն բոլոր մանրուկները, որոնք որ ազդել են ձեր որոշման կայացման վրա։ Դե վերլուծություն ասելով արդեն այստեղ նկատի ունենք վերլուծություն, փորձել ներգրավել անպայման, ես հաճախ լսում եմ, որ մենք HR-ում հատկապես ունենք, որ էմոցիոնալ որոշումները չկայացնել, էմոցիաները դուրս թողնել, ես ինքս այս ոլորտում աշխատելով համարում եմ, որ էմոցիաները իրանք շատ կարևոր մաս են կատարում մեր վերլուծությունների հարցում, մենք դա չենք կարող դուրս թողնել, ՏՏ-ում աշխատելով, մաթեմատիկ լինելով, ամեն ինչ շվերի վերածելով, միևնույնն է, մենք էմոցիոնալ being ենք եւ էմոցիաները կող թողնել մենք չենք կարող եւ ես շատ կարեւոր է մեր էմոցիաները emotional intelligence-ը զարգացնելը, ոչ թե մեզ սովորացնել emotion-ները դուրս թողնելը եւ անգամ վերլուծություն անելու ժամանակ բնականաբար մեր էմոցիաները ներգրավել, բայց փորձել անաչառ ներգրավել իրենց եւ critical open-mindedness, ես վերցրել եմ Ray Dalio-ից, ես ավելի շատ ոնց որ իր գաղափարն է, փորձել ցանկացած քննադատություն բաց լինել լսելու ու բաց լինել դա վերլուծելու, որովհետև լսել եմ մի մասնա, մյուս մասը արդեն ծուր հասկանալն ու ընկալելը այստեղ տարբերություն ունեն, ոչ որ խոսեցինք training-ի ու learning-ի մասին։ Այս երրորդը երևի ես ամենաշատը կասեմ, որտեղ սա ինձ ամենաշատն է օգնել, բնականաբար ես չեմ կարող ասել, որ էքսպերտ եմ այս ոլորտում, critical open-mindedness-ի, բայց ես ամեն օր սա ինձ համար ոնց որ փորձում զարգացնել եւ դրա համար հանգիստ ասում եմ I practice what I preach, open-mindedness անպայման։ Այստեղ դրել եմ մի քանի հղումներ, որոնք որ բավականին դառն են finding critical thinking skills for HR professionals, we employ peer rating for at Bridgewaters, and it's for us me.
այդ էստեղ կարող եք գտնել։ Եթե գիրքը ուզեք, Ray Dalio-ի Principles, Work and Life դա։ Մերսի ձեզ շատ, հուսով եմ տենց շատ արագ չէր, շատ շատ խառոչ էր։ Շնորհակալություն շատ Լիլ ջան, իսկ իրականում շատ հետաքրքիր էր ու շատ ինֆորմատիվ էր, բայց ցավոք սրտի մենք իսկապես մեր ժամանակը շատ սուղ է, ես շատ հարցեր չեմ կարողանա կարդալ, ուղղակի երկու հարց կարդամ ու կսկսեմ ու կխնդրեմ Լիլ ջան մի քիչ հակերս պատասխանես, որտեղ իսկապես ժամանակից ենք շատ մեր նախատեսված ժամանակից հեռացել։ Ուրեմն հիմա այսպեսի հարց ունենք, բարև ձեզ, կնշեք, որ մետրիկաներն եք առավել շատ օգտագործում անալիզիկայի համար եւ թուլերը։ Անկեղծ ասած հարցը չգիտեմ կոնկրետ ինչ ոլորտի անալիզիկային է վերաբերվում, երևի HR անալիզիկային։ Չգիտեմ, երևի թե հարցը մի քիչ կիսատ է, ամեն դեպքում այդպես է հնչում։ Նայեք, ցանկացած տեսակի վերլուծությունների համար, եթե խոսում ենք հենց անալիտիկայից, պիտի մտածենք ինչ տվյալների հետ ենք աշխատում, դա շատ կարևոր է։ Եթե մենք խոսում ենք որակական տվյալների մասին, մեթոդները, ես կասեմ, որ այնտեղ բազմաթիվ մեթոդներ կան, եթե ուզեք մեթոդների մասին, էլի կարող եմ հղումներ թողնել, բայց եթե խոսում ենք հենց այնրանց մասին, որոնք որ ես քննարկեցի, ես խորհուրդ կտամ one-to-one-ները, որոնք որ դե ինտերվյուներ են, կախված նրանից, թե ում հետ եք անում ինտերվյու։ Եթե քանակականի մասին ենք խոսում, խորհուրդ կտամ ձեր տվյալները հավաքագրել բնականաբար, դե եթե գործիքներով ենք ասում, գործիքները նախ եւ առաջ թե քանակական, թե որակական, սրվենք թուլեր են ամենաառաջին հերթին։ Ինտերվյուի համար կարող եք անել վիդեո քոլեր, կարող եք հանդիպել մարդկանց հետ, եթե խոսում ենք սրվենք թուլերի մասին, դե բնականաբար այնտեղ բազմաթիվ են, ես խորհուրդ կտամ Typeform-ը, եթե Սրվեյանեք, անվճար արագ գեղեցիկ եւ հեշտ, եւ եթե ուզում եք վերլուծեք, եւ եթե ինչ-որ բայի կազմակերպությունը արդեն մեծ է ու այնտեղ շատ տվյալների հետ եք աշխատում, այն կազմակերպությունները կորպորատիվ, որոնց հետ ես եմ աշխատել ու ես այստեղ մեծ օրինակ եմ բերում, որովհետեւ բնականաբար բոլորս ուզում ենք ինչ-որ ասենց մեծ օրինակից սովորենք, կասեմ Tableau-ն, որը որ հրաշալի BI գործիք է, որը որ կարող եք լիքը տվյալ լցնել մեջը ու լիքը ինֆորմացիա ստանալ, ինչպես նաև SPSS-ի, եթե ինչ-որ մեկը տեղյակական օգտագործում է, SPSS-ի տեխնիկաները կիրառել ենտեղ, հանել ասենք բավականին շատ ինֆորմացիա, որը որ ուղղակի թվերի տեսքով չի, այլ նաև հասկանալ այդ թվերը տվյալների իրար հետ ոնց են աշխատում։ Շնորհակալություն Լիլ ջան, այստեղ հենց մի հարցեր ունենք SPSS-ի հետ կապված, հարցը sense էր, հարցունեց հետո ստացված տվյալները ինչ ծրագրով եք վերլուծում, Excel թե SPSS։ Դե նա ծր տվյալները ինչ բարդության են ու ինչ արդյունքներ եք ուզում ստանաք։ Բնականաբար, եթե այնտեղ ուզում եք բարձ տվյալների վերլուծություն անեք, Excel-ը ինքը իհարկե լիքը հարցերի պատասխաններ ունի, բայց ես ինքս կարծում եմ, որ Excel-ը ինքը HR-ի մեջ ոչ մի հարցի պատասխան ձեզ խորապես չի տալու, իսկ եթե դուք օգտագործում եք SPSS-ը, գոնե չեմ ասում Tableau-ն, ապա SPSS-ի շրջանակներում դուք այնտեղ ունեք cluster-ն անալիզ, այնտեղ կարող եք regression test-եր անել, marketing direct marketing-ը կոչվում գործիքը SPSS-ի։ Այնտեղ կարող եք այդ cluster analysis-ը անել ու լիքը կապել գտնել, թե ինչի այս մարդը ասենց պատասխանում, իսկ եթե ասենց չպատասխաներ, ոնց կպատասխաներ, ինքը ասենց ծառի տեսքով cluster-ները բաժանում, SPSS-ը շատ խորուրդ կտամ։ Ինքը վարթա, բայց շատ լավն է։ Շնորհակալություն շատ Լիլ ջան, մենք ցավոք ժամանակ ունենք, ես էլ հարց չեմ կարդա, շատ ինֆորմատիվ էր, շատ հետաքրքիր էր, այստեղ չաթում նորից շնորհակալություններ ունենք, եւ այստեղ նաեւ մի քանի հարցադրումներ կան, որ ուղարկենք, լինքը այստեղ դնենք եւ այլն, ասեմ, որ բոլոր պրեզենտացիաները մենք վեբինարից հետո վաղը բոլորիդ կուղարկենք այն իմեյլներով, որոնցով որ դուք գրանցվել եք։ Շնորհակալություն Լիլ ջան։